ամեն գնով շարունակում է կարճած մնալ իշխանությունից։ Քիչ առաջ մենք լսեցինք Գորիսի քաղաքապետին, ով ասաց, որ Որոտան համայնքում 12 տուն այլևս հանձնվում է թշնամու։ Երբ որ պաշտպանության նախարարը անպատասխանատու հայտարարություն է անում եւ ասում է, որ Սունիքին վտանգ չկա, ես հիմա ուզում եմ ձեզ դիմել, պարոն Վաղարշակ Հարությունյան, գնացեք հիմա Սյունիք։ Ես ասում եմ, որպես Սյունիքից ընտրված պատգամավոր, ով ամեն համայնքը անգիր գիտի, դուք հանձնել եք թշնամուն ամենակարևոր բարձունքները Սյունիքի, հանձնել եք այնպիսի հատվածներ Սյունիքից, որ Աստված մի արասցե նոր պատերազմի դեպքում, իսկ մենք բոլորս հասկանում ենք, որ Թուրքիան իրականացնելու է մեծ Թուրանի իր ծրագիրը, մենք այլևս կորցնելու ենք Սյունիքը։ Ես դիմում եմ իմ քայլի այն պատգամավորներին, որոնց մեջ ես տեսել եմ եւ հիմա էլ գիտեմ, որ կան իսկապես հայրենիքի ապագայով մտահոգ մարդիկ։ Ես դիմում եմ այս կառավարության ճաղավանդակի հետևում թաքնված այն նախարարներին, որոնց մեջ կան իսկապես մարդիկ, ովքեր հասկանում են, որ Փաշինյան Նիկոլը աղետ է։ Մի վախեցեք, մի վախեցեք, ես դիմում եմ այստեղ կանգնած ոստիկաններին։ Դուք հիմա այսպես 3-4 շարք կանգնելով, դուք պաշտպանում եք դավաճանությունը, դուք պաշտպանում եք հայրենադավությունը, դուք պաշտպանում եք մարդուն, ով մեղավոր է 5000 եւ ավելի մեր զինվորների արյան մեջ։ Մի արեք, մի արեք, ձեր երեխաները զինվորներ, սիրելի ոստիկաններ, վաղը անհարմար են զգալու, որ դուք իրենց հայրն եք։ Միացեք, միացեք ժողովրդին, այստեղ իշխանության համար կռիվ չկա, հավատացնում եմ ձեզ, այստեղ կռիվ կա Հայաստանի պետականությունը չկորցնելու համար, այստեղ կռիվ կա Սյունիքը չկորցնելու համար։ Հիմա որ դուք ձեր վահաններով առաջ եք գալիս, ոստիկաններ, առաջ եք գալիս, որ ինչ անեք, առաջ եք գալիս, որ ճնշեք են ժողովրդին, ով ասում է, մենք Թուրքին հայրենիք չունենք տալու։ Այո, մենք Թուրքին հայրենիք չունենք տալու։ Եվ